Բարև ձեզ, YouTube-ի օգտատերերից մեկը հարց էր գրել. մեքենայի բենզինը կարամ մինչև վերջ լցնեմ, մինչև գառլավինա, թե չէ։ Ուրեմն նայեք, ես խորհուրդ չեմ տալի տենց լցնեք, ինչի, որտեվ կա երկու պատճառ։ Առաջինը, եթե լիքը լրիվ լցնեք մինչև բակի այդ գառլավինայի ծերը, կարա լցվի կռիլոյի վրա, կռիլոյի ներկը կարա փչացնի։ Իսկ եթե ներկած ա թազա այդ կռիլոն, շատ ավելի շուտ կփչացնի։ Էդ առաջի պատճառն ա, որ չարժի։ Երկրորդը, երբ որ լիքը լցնեք, կռիչկան փակեք, տաքությունից բենզինը ընդարձակվելու ա ու կլապանից դուրս գա դեպի դուրս թափվի, ինչի հետևանքով սալոնում վատ բենզինի հոտ ա ընկնելու։ Դրա համար պիստալետը միացրեք, լցրեք։ Ինքը հենց որ բակը արդեն մաքսիմալ լցված ա, պիստալետը ավտոմատ անջատվում ա։ Դրանից հետո էլ լցնել պետք չի, այսքանը, ցտեսություն։